dostluğu oluşturuyorum. Vox çocuğa vuracağım. Vox şunu ben bolorid. Dönerek Miro Bey çap yere biz basın ha. Լսում ա՞, չէ՞ ձայնը, ինչ մեր ընկերները հավաքվել միատ ստուգենք էտ ամեն ինչը, ձայնը լսվում ա՞ նորմալ է, ողջույն, ողջույն արգանքներս։ Հասա ժողովուրդ ջան, մի քանի վարկյան էլ սպասենք, հա, ու սկսենք, շատ չեմ զբաղացնելու այսօր ձեզ, հիմնական մի քանի բան եմ առանձնացրել, կարճ համառոտ, լավ, մինչ էլի կհավաքվեն ընկերներից ընթացքում իմ կարծիքով, ես մի փոքր ուշ ժամը գրեցի, թե երբ եմ մտնելու եթեր, որովհետև բավականին զբաղված է, ինձ էլ հայտնի չէր, թե ինչպես կստացվի, ամեն դեպքում վստահ եմ, որ դեռ կկիսվենք, իրենք էլ հետո ձայնագրությունը կնայեն հարկավորության դեպքում, ուրեմն նախ պիտի սկսեմ այս վերջին երկու օրվա մեջ, թե ինչ ա հավաքվել, ինչ եմ կարողացել ձեռք բերել, տխուր չեմ, ուղղակի գեր հոգնածություն ա մոտս, բավականին հոգնած եմ, հեսա եթերը վերջանում ա ու շատ արագ գնամ քնելու, որովհետև արդեն էլ ճար չկա, բավականին հոգնած եմ, տեսնում եք դեռ որորդական տունել եմ ուզում մտնեմ, համին մետ փոխվեմ ընդհանրապես, էլի, տանն էլ չեմ լինում, արդեն երեխաներին էլ չեմ տեսել, լավ, վերադառնանք մեր ասելիքներին, ժողովուրդ ջան, ինչ եմ ձեռք բերել ես ընթացքում, որը որ վաղը գիշերը, մյուս օրը լուսադեմ, ամենայն հավանականությամբ նախնական գրաֆիկով այդպես, շատ հնարավոր է ժամերի տարբերություն լինի, փոխվի, այդ հավաքված իրերը պիտի բարձրացնեմ դիրքեր, հիմա պիտի տանեմ ու հետո էլի վերադառնամ, էլի, ասեմ ինչ եմ հավաքել, ամենակարևոր բանը, հավաքել եմ շատ լավ ընկերներ, շատ հիանալի մարդիկ, պետք է ասեմ, որ այս պատերազմ, դե հեղափոխությունից հետո արդեն ահագին բան իմ կյանքում փոխվել է ընկերների հետ կապված, պատերազմից հետո ամեն ինչ ընդհանրապես գլխի վայրեր շուռ եկել, փառք Աստծո ձեռք բերեցի ընկերներ, մարդիկ, ովքեր իսկապես սրտացավ են, անկախ իրենց ներդրումից, թեկուզ անգամ իրենց սրտացավությամբ, ուղղակի ուժ տալով, դուխ տալով, չգիտեմ, հուսադրելով, որովհետև այդ ամեն ինչ շատ պետք էր իսկապես, երկու ձեռքով կբռնեմ այդ մարդկանց, այսպես որպեսի հետագա շփում, ընկերություն, բարեկամություն հաստատվի, հիանալի մարդիկ էին, ուրեմն
Դե ֆոտո էի մի հատ հրապարակել, այդ օրը բացի քնապարկերից ինչ որ տեսակ, հա, մեկ էլ վրաններից, նո, այս հետևի արկղերը բավականին մեծ քանակությամբ տաք, շատ լավ տաք սապոգներ են, գիտեք ոնց են սպասում տղերքը դրան, ցույց տվեցի, ոգևորվել էին սենց առանձին մորթիով և այլն, նու մի քանի արկղ դա է, այնտեղ հեռադիտակներ կա 10 հատի, 10 հատ գլխարկներ տակ, բաներ, վերարկուներ ահագին, հետո քնապարկեր Գյումրիից զանգեցին, ուղարկեցին, մի տղա ինչ որ մնացել էր ժամանակ, ու այս բոլոր մարդիկ ամբողջ պատերազմի ընթացքում էլ օգտակար են եղել, ուղղակի ինչպես հասկացա, այդ ամենից հետո տենց դադար էին տվել ու ամեն մեկի մոտ ինչ որ մի բան մնացել էր, դե իհարկե հասկանում եմ այդ հուսահատությունը, հիասթափվել չեմ ասի, հուսահատությունը այդ հոգեբանորեն կոտրվել է, որ ինչ անենք, մնացել է, ու լավ էր, որ այդ կոչը եղավ ու մարդիկ իսկապես նոր ոնց որ դեր նորից արթնանային, իրենք էլ իրենց հաշիվ կտան իհարկե այդ զգացմունքներով, և ես իրենց վարակեցի, և իրենք ինձ, ջուր անգամ, ջրի խնդիր իսկապես կա պոստերում, ահագին ջուր են բերել, 100-ից ավել բլոկ ջուր կա, սիգարետ այսօր մինչև գրել ես, հայտարարություն գրել ես, որ էլի իմ ֆեյսբուքյան ընկերներից մեկը զանգեց, հա, մինչև այդ հրամանատարիս հետ էի խոսում, երկու հատ մեծ 8 տեղանոց վրան, ամբողջովին նոր, շատ լավնա, մի խոսքով, հրամանատարիս հետ էի խոսում, դե ոգևորված ասում եմ, ես կա, բայց ամեն դեպքում, որ բերեմ, ինչ է այդտեղ արկա, որ չլինի, գծով շարունակելու եմ առաջ, որտեղ ասենք, եթե այստեղ կա կացարան, տեղ կա թեկուս կիսավատ վիճակում բան, բայց տեղ կա ընդհանրապես դա էլ չկա, այնպես որ պետք կա նայենք, առաջանանք դիրքերով, տենց ոգևորված ասում եմ, ինչ էր կա, տաքնասկիներ և այլն, ներքնազգեստներ, սենց լսում է կամանդիրս, լսես, սենց ամենավերջում ասես գնել, սիգարետ, նենց ասեց սիգարետ, այդ սիգարետը տեսա, ճիշտն ասած պատերազմի ընթացքում սիգարետի խնդիր ընդհանրապես չենք ունում, մի փառը ձեր հարգելիներս, որ օգնել եք ահագին, իսկապես սիգարետի խնդիր ընդհանրապես չի եղել, բայց հիմա պարզվում է, որ կա, ու մենք պետք է այդ հարցը լուծենք, զանգեցին տղերքից, բերեցին, ահագին բերել են սիգարետներ, ասեմ, որ առանձին գումարներ էլ փոխանցել են, բացի մասած հաշվի համարը, փաստորեն եվրոյով ու դոլարով ինչ-որ խնդիրներ որոշակի առաջանում էր, ու շատերը իմ անունով էին գումարներ ուղարկում, ով ինչքան կարող էր, ինձ մոտ ահագին գումար հավաքվեց մոտ 2 միլիոնի կարգի ես տիպի, որից մի մասը հենց գնալու օրը տվել եմ հրամանատարից, որպեսզի ճանապարհից էլ իրենց պետքական իրեր վերցնեն, մի մասը վաղ արդեն հեռախոսի համար եմ ճշտել, տանելու եմ, մի ընտանիք կա, ում մասին ինձ տեղեկացրեցին, տանելու եմ այդ ընտանիքին, տան զոհվածին, որի ընտանիքը, երեք մանր երեխաներ կան, պապիկ, տատիկն էլ հիվանդ են, այսպես մի ընտանիք այնտեղ եմ տանելու տամ, ու գնալու եմ, մեզ այնտեղ տղերքին հարկավոր էր փաստորեն դվիժոկ, այդ ռացիաները բան զարյատկի դնելու համար, շատ բարդ էր ճարել էի միջայլոց, կար, բայց բարձր վատանոցեր, էտրանք հարկավոր չէին, մի քիչ ցածր վատանոցներ պետք, տղերքից արդեն ճարեցին, միջայլոց հենց ինքնարժեքով էլ ասեց օպտավեգիննա, ես չգիտեմ, այդ մի վատանոցներից են, պիտի գնամ մի 3-4 հատ երևի տեսնեմ, ինչքան կստացվի, վերցնեմ, որ մի քանի պոստերի էլ տամ, այդ խնդիրը կա, իսկ մնացածին սիգարետ,
վառելու ենք ու թափենք այդ գումարները։ Ափսոսա, բայց դա ինչ ասեմ։ Մի խո, հա, փայտի վառարանների, փայտ վառող վառարանների խնդիր կար Հայդուկ ջոկատի հրամանատարը ասաց, որ ղափանում կամ մի 5-ը թողել են, ես դա ճանապարից կվերցնեմ, բայց այդ էլ կբարձրացնեմ իրանց մոտ երևի, ես մի քանի հատ էլ այստեղից էլի կտանեմ, մի խոսքով այսպես խառը, ես հա մեկ էլ ասեմ, դա մանրամաս, ես չեմ նշում ինձ մոտ շատ բաներ, ես հելնելուս մեքենան բարձելուս կգնանք դիրքեր, հնարավորություն լինի կնկարենք, ինչ որ կնկարենք, բայց այդ բաներն էլ չեմ սիրում, որովհետև այդ նույն նկարածները մենք գիտենք մեր թշնամիներն էլ նայում են, շատ էլ լավ իրենց հաշվարկները անում են, ամեն դեպքում փոքրիկ կադրեր կփորձեմ տեղադրել, չգիտեմ ինչքանով դա ձեզ կբավարարի, էտա։ Ամեն դեպքում շնորհակալություն նաև այն մարդկանց, ում որ ընդհանրապես չեմ ճանաչում ու իրենց լոման են ներդնում այս ամեն ինչի մեջ, շնորհակալություն վստահության համար, որովհետև էլի եմ ասում, ես մանրամասն առաջին անգամ եմ կյանքում, ոչ բանեմ կազմակերպություն ա, ոչ չգիտեմ ինչ ա, մարդ եմ, իմ համար հավաքում եմ, հեսա վաղնել պիտի հելնեմ մեքենայի հարց լուծեմ, այդ մեքենայի հարցը պարզվում ա ամենաբարդ հարցն ա, և ծախսի առումով, և համարձակության առումով, և ճանապարհի առումով, ես դա չէի մտածել իմ ջայլոց, այսօր իմացա, անգամ չգիտեմ թե ինչա ստացվելու, ինչա դուրս գալու, այդ ամենի տակից դուրս գալու եմ թե չէ, մի խոսքով այդ է, ինչ ունենք, այդ ունենք, հիմա մի փոքր առաջ անցնենք արդեն այս թեմայից, դուրս գանք, հետո էլի խոսենք, հա, ես դրա համար եմ իմ ջայլոց հայտարարություն գրել, որ սիգարետա պետք անսահմանապակ, ով ինչքան կարող է, մարդիկ կան, որ արձագանքել են, վաղը կբերեն, անգամ մի փոքրիկ բան պիտի պատմեմ, չգիտեմ այդ տղան կուզեր թե չէ, զանգել է ինձ, ասում է, գնել ջան, ես աշխատում եմ, մեզ ամեն մեկից նոր տարվա համար մի բլոկ սիգարետ են տվել, հիմա 5 բլոկ կա, ուր բերեմ, ոչինչ, մենք մեր համար կառնենք, ասում է, կծխենք տղերքին թողածնի, պիտի ասեմ, որ հա, ոչ ասել եմ, ոչ մի բան, ասել եմ, հա, բեր, որտեղ քեզ հարմարա, բեր, պիտի մասիսից գա հաստի, որպեսի դա, մի խոսք, այն ամեն հատիկի վրա դողալով հավաքում ենք, բայց ընկերներից մեկն էլ մի քանի ահագին, չեմ հաշվել, դեռ վաղն եմ կոմպլեկտավորելու, բայց ահագին տասնյակներով, բլոկներով բերել էր, դեռ չեմ ես դասավորել, որ իմանամ, բայց չեմ էլ ասել ու ով քանի հատ, այնտեղ կտեսնեք, ամեն դեպքում այդ ամեն ինչը տղերքի, հիմա առաջանենք ինչա կատարվում իմ վերջին լայֆից հետո, վերջին լայֆից հետո, հա, պարզվում ա, սրանք ինչ-որ մխկտում են, էլի, մխկտ ա ընգել մեջները, ու քանի որ տեսնում են, որ ոչ մի կերպ չեն կարող իմ ասասների մեջ կեղտ գտնել, ամեն ինչ իրականությանը լավ էլ համապատասխանում ա, այնքան չեն կարում այդ կեղտերը գտնել, այնքան չեն կարում ասեն, բայց էսի խիս սենց ասում, սենց չի, կամ նենց խիս ասում, նենց չի, որ ընկել են իմ լայֆերի տակ կամ հրապարակումների տակ եղած կոմենտների ջանին, ես ունեմ մի հիանալի դասախոս, Գրիզելդա Ամիրյան, պիտի ասեմ, որ ես քիչ սիրելի ուսուցիչներ ունեմ, շատ քիչ, ու Գրիզելդա Ամիրյանը, տիկին Գրիզելդան իմ ամենասիրելին է, ու մետ մինչև հիմա բոլորս, ոչ միայն մեր կուրսը, այլ բոլոր կուրսերն էլ ընկեր Ամիրյանի հետ միշտ կապ ունեն, ընկեր Ամիրյանը արդեն բավականին տարիքն առած ու հիվանդ, վատառողջ կին է, բայց անգամ այդ վիճակում փորձում է աշխատել, դասավանդում է, ու այս կինը, քանի որ այդքան էլ լավ չի հասկանում,
նորարարական տեխնիկայից ես մի ֆոտո էի տեղադրել կառավարության շենքից միկրոֆոնով, ինքը մտածել էր, թե ես լայվ եմ մտել ու գրել էր չի լսվում, դե ես թողեցի, որ անցնի, հետո մի քիչ հետո էլի էր գրել, որ չի լսվում, այսինքն երկրորդ անգամ էր գրել, ու ես գրեցի, որ ընկեր Ամիրյան ջան, սա ֆոտո է, չգիտեմ ինքը կարդաց թե չէ, սա դարձավ Facebook-ում, հա ինքը իսկապես ծիծաղելի պահ, բայց ծիծաղելին ուրիշ բան է, ձեռառնոցին ուրիշ բան է, ես դրանք շատ լավ իրարից տարբերում եմ, ու սրանք գտան, առանձնացրեցին, ֆիքսեցին, ու սաղ Facebook-ով գցել են, հա կարող են ծիծաղել, իսկապես ծիծաղելի բան է, բայց եթե պիտի ղժալու համար լինի, ղժացողների բերնին ես կտամ, ատամներն էլ կուլ կտան, որովհետև ընկեր Ամիրյանը այնքան սերունդա կրթել ու դասավանդել է բեմական խոսք, եթե ես գիտեմ գեղեցիկ, հրաշալի, շատ բանաստեղծություններ ու կարող եմ կարդալ ու իմիջալից ես մի օր վստահ եմ, որ ես ամեն ինչը կանցնի, կվերադառնամ ես իմ աշխատանքին, շատ հնարավոր է, որ լայֆով երբեմն կարդամ գործեր, ու դա դարձյալ իր շնորհքն է, իր մեզ բոլորից փոխանցածն է, իմիջայլոց իր սաների մեծ ամասնությանը դուք ճանաչում եք, շատերին սիրում եք, ահա այսպես, այնպես որ ընկեր Ամիրյանից չնեղացնեք, ես ցավակցում եմ բոլոր այն մարդկանց, ովքեր որ չունեն նման դասախոս կամ չեն ունեցել նման դասախոս, իսկ ես այո այդքանով հարուստ եմ, որ ունեմ մի դասախոս, ով այսքան 20 տարի անց փորձում է հետաքրքրվել իր սանը ինչ է խոսում ու հա տվյալ պահին խառնում է ֆոտոն ու վիդեոն, սա էլ անցնենք, հիմա գանք չիտայի թեմային, իմ կարծիքով վստահ եմ, որ չիտայի հայությունից շատերը այս պահին լսում են այս լայֆը, պետք է ասեմ, որ այստեղ ուղղակի անուններ եմ նշել, որպեսզի չխառնեմ, ես գերհոգնությանս մեջ վստահ չէի, որ անունները կհիշեմ, ուրեմն ամբողջ չիտայի հայությունը, չգիտեմ ոնց է ստացվել, այնտեղ չիտայի բնակվող հայությունը կարծել էր, թե ես որ տենց բարկացած խոսում եմ, բոլորին հայհոյում եմ, բնականաբար ես աննորմալ չեմ, ոչ էլ թուրք եմ, որ ինչ-որ տեղի հայությանը հայհոյ եմ, ընդհակառակ ես իմ ամբողջ գիտակից կյանքը հենց սփյուռքի հայությանն էլ, թե համայնքների գործունեության ամենատարբեր երկրների, թե կոնսուլստվաներում, դեսպանատներում, թե եկեղեցիներում, ես միշտ փորձել եմ ծառայել այդ ամեն ինչին, դրա համար էլ ես միշտ ասել եմ, որ այո, այդ ամեն ինչը շատ լավ գիտեմ, անգամ թե որտեղի հայությունը այնտեղի հայությունից ինչով է տարբերվում ու ինչպես է պետք խոսալ ընդհանրապես, այն լեզվով, որ կխոսաս Ամերիկայի համայնքի հետ, չես կարող խոսալ, ասենք թե Ուզբեկստանի համայնքի հետ, որովհետև մարդիկ, երբ որ ապրում են երկար տարիներ մի երկրում, մենտալիտետի շփումներ է տեղի ունենում տվյալ երկրի ու իր ազգատեսակի հետ, ու բնականաբար, իսկ երկրները ամենատարբերն են, ու պետք է դա հասկանաս, ու եթե լավ շատ աշխատանք չես արել հետները, ամեն ինչ խառնվելու է իրար, մի խոսքով, չիտայի հայությանը հասել էր, որ ես չիտայի հայությանը, բայց հետո պարզվեց ինչ, այստեղ եղել էր թյուրիմացությունների շարք, ինչը ընթացքում պարզվեց, ինձ հետ կապնվում է մի մարդ, բավականին ագրեսիվ, բնականաբար ամենասկզբում ես էլ էի մի քիչ սկզբում ագրեսիվ տրամադրված, որ ինչ պատահել, բայց խոսքի ընթացքում մենք իրար շատ լավ հասկացանք, պարզում եմ, որ ես ասում եմ հայ համայնք, այնտեղ հասկացվում է, որ հայ համայնք են, հայություն էլի, համայնք հայոց, սենց էլի, սենց մի հայությունը անկալվում, այդ բառը տեղը տենց է անկալվում,
Օրինակ, երբ որ Ֆրանսիայում ասում ես Փարիզի հայ համայնք, բոլորը գիտեն, որ կոնկրետ համայնք, ով կես բացան, համայնքային գործունեությամբ, իսկ այստեղ էսպես էր ընկալվում։ Մի խոսքով, այդ ընթացքում ահագին զրուցեցինք, էլ հասկացան, թե ինչ եմ հայ հոյել ու կոնկրետ որ տեսակին ու ում եմ հայ հոյել։ Ես ասեցի, որ ունեմ նամակ գումարների հետ կապված, եթե հիշում եք այդ խոսակցությունը, որպեսի իմանորություն, չնայած մոտավոր հեսա կանդրադառնամ։ Հետո այդ մարդու հետ ամեն ինչ հասկացանք, ախպեր ջանով իրար հաջողարեցինք, հեռախոսով ենք իհարկե խոսում, ես ժամանակ չունեի հանդիպելու, բայց օրվա վերջի մասում արդեն ժամանակ ստացվեց, որ հանդիպեմ Չիտայի նախկին համայնքապետ, համայնքի ղեկավարին, ով մինչև 2018-ն է եղել համայնքի ղեկավար ու հեղափոխությունից հետո ընտանիքով վերադարձել է Հայաստան, եկել է Հայաստան ու մինչև այսօր էստեղ է ապրում։ Մարկոսյան Վովան բավականին հաճելի մարդ, բանիմաց մարդ, բավականին հայրենասեր մարդ, ում հետ դարձյալ ես վստահ եմ, որ այն տեսակն են, որ ասեցի ընկերներ եմ ձեռք բերել այս արանքը, պարոն Մարկոսյանը ինձ ասաց, որ երևի բաներ կան, դեզինֆորմացիաներ կան, որոնք որ աշխատել են այդ արանքը, էլի։ Ասացի, դե հանդիպենք, հասկանանք ինչ է։ Հանդիպեցինք, նկարագրեց իրավիճակը, ուրեմն Չիտայի հայությունը, բայց թվերը չասեմ, այդ մանրամասները շատ էսպայն հետաքրքիր չի, երբ որ կասնի դրան հանկարծ կհետաքրքիր, կասեմ, բայց չեմ կարծում հետաքրքիրը։ Առաջին անգամը հավաքվում է գումար, ուղարկում են Հայաստան պատերազմի ընթացքում, երկրորդ անգամ նույնպես հավաքվում է գումար, նույնպես ուղարկում են Հայաստան, նույնպես պատերազմի վիճակում, երրորդ անգամ գումար են հավաքում, որպեսզի արդեն ոչ թե գումար ուղարկեն, այլ սարքավորումներ ուղարկեն, ձեպլավիզեր, բան, սենց բաներ, ու բնականաբար այստեղ ծախսը մի քիչ ավելի մեծ է։ Այս երրորդ անգամը, որ հավաքում են, չգիտեմ, այնտեղ ինչ խնդիրներ էս կողմ են կողմ առաջանում է, ու այստեղ էլ արդեն այդ վերջին պահերն է լինում, ու քանի որ գումարը, ես այդպես հասկացա, չի ձգում իրանց պատկերացածը, որոշում են մի պահ ստոպ տան, տեսնեն, թե ինչ ալինել, դե հավակեն, որ իրանց ասած ուզած պատկերացրած բանը առնեն ուղարկեն, ու արդեն գալիս հասնում են օրվան, որը որ բոլորս գիտենք, ու այս գումարը այդ պահին էլ ստոպ ա լինում, որովհետև այնքան չէր, որ այդ ծեպլավիզերները բաները առնեին ուղարկեին, բայց այնքան էլ չէր, որ մի խոսքով, սենց մնում է արանքը։ Ինչը որ համայնքի ղեկավարը, Աթոյան Հարությունը, եթե սխալվում եմ անազգանունի մեջ, խնդրեմ ինձ ուղեք, որոշում է, որ մի պահ, դե հիմա երիտասարդ է տարիքով, մի պահ տրվում է քաղաքական բաներին, այ հենց այն կռիզների, ովքեր որ հենց ամենասկզբից սկսան սա խառնել իրար, տրվում է այս էմոցիաներին ու որոշվում է, կարծում է, դե 10,000 կիլոմետր հեռուս տեղից Չիտան, կարծում է, որ այս ամեն ինչը իսկապես ես ինչ ասենցն ես, ու որոշվում է, որ պիտի ես գումարը չուղարկի, ու ես արանքը, բայց ես գիտեի, որ առաջինի երկրորդի արանքն է դա եղել, փաստորեն ստեղ երրորդ պատոկը է եղել, ես արանքը ինքը նամակ է ուղարկում մարդկանց, որ որպեսի մայր սամակից այն կողմ էլ լսում են, ռուսերեն կարողա չիմանան, նույն Եվրոպայում, ասեմ, որ կարճ միտքը սենց է, հայկական կառավարության հանդեպ անվստահությունից ելնելով, մենք ես գումարը չենք ուղարկում Հայաստան, ու չեն ուղարկում Հայաստան, բայց հետո ամեն դեպքում գիտակցում են, որ դա այնքան էլ լավ բան չի, ու ուղարկում են, բայց արդեն մի փոքր հետո են ուղարկում, ուղարկում են այս գումարը, ու այս նամակն էլ մի փոքր փորձում են մեղմել, որ հասկանում են, որ շատ հնարավոր է հայության մեջ, Չիտայի հայության մեջ հիասթափություն առաջանա, կամ հազար ու մի բան, կամ վաղը մյուսը հուսահատություն լինի, էլ անգամ չուզենան էլ հավաքվեն, մի խոսքով սենց ինչ-որ բաներ ա տեղի ունենում, արդյունքում, հա, պիտի ասեմ, որ Չիտայի հայությունը բավականին ակտիվ է իրան պահել, բավականին մեծ գումարի մասին է խոսքը, առաջի և երկրորդ ուղարկածների, ու այստեղ հենց տեղի է ունենում այդ փոքրիկ բանը, անախորժությունը,
Ուրեմն ինչից ելնելով ես բացատրում եմ, ներկայացնում եմ, ասում եմ տեսեք, երբ որ պետությունը հիմա այդ հիմնադրամի փողերից փոխանցումներ անում, թե ընդանի, մի խոսքով 1000 ծախս կա, երբ որ հաշվարկա անում, հաշվում է ինչ ունի ու դրանից ելնելով է հաշվարկանում, չէ ում ինչ հատկացնի ու ինչքան։ Ես իմ բարկությունը հետևյալն էր, եթե անգամ 10 դրամը չի եկել նստել, կառավարության, մառավարություն, ինձ չի հետաքրքրում, սա խոսում ենք հենց այդ հիմնադրամի կամ այդ ուր որ փոխանցում են դրա մասին, եթե չի նստում անգամ 10 դրամը, այս հաշվարկը փոխվում է մի փոքր, ու այդտեղից մի հատ 0.3 լումա պակաս կարա գնա այն մի ընտանիքին, որտեղ որ մենք հերոս ունենք զոհված, կամ այն մի ընտանիքին, որտեղ որ բուժման կարիք կա, կամ թեկուզ կրված այդ վերադարձած տղերքին, որ գումար են տալիս, չնայած պետք է ասեմ, որ մի քիչ հաջող կերպով չեն իրականացվում դրանք, առայժը մի քիչ եմ ասում, բայց դրան ավելի կոպիտ կարող է վանդրադառնանք Հայ Բիզնես Բանկ եւ Արցախ Բանկ եւ Արցախյան կառավարություն, իշխանություն, մի ուշացեք մարդիկ այդտեղ մի խոսքով, մաթելը կհասկանանք էլի այդ խիա ուշանում, այ այստեղ դա է տեղի ունենում, նու հետո իրանք իրար մեջ բաց ուղում են, իրանք իրար մեջ ուղում են, այստեղ սենց է ստացվում։ Ու այս մարդկանց ընտանիքներում էլ կան, նու հարազատների մեջ էլ կան մարդիկ, ովքեր որ զոհվել են ու էլ դարձան մեր հերոսներն են, հիմի օրինակը բերում եմ, ասում ախպերս այդ քո հարազատի տուն էլ 3 լումա պակասա, չէ՞ ուրեմն գնացել սրա արդյունքում, ինչի՞ չեք ուղարկել այն ինչ որ կա, պարզվեց որ այտենց ինչ որ բան ա տեղի ունեցել, որ պետք ա ապրանք առնեին ուղարկեն, դրա համար այդ գումարը դեռ չէր հավաքվել այդ տվյալ ապրանքներ, ու սենց մի քիչ էլ էմոցիաներ էս կողմ ենքում ստացվել է այդպես, բայց այդ էլ են ուղարկել։ Ես հակված եմ Վովակ Մարկոսյանի խոսքերին վստահել, հիմա որպեսզի շատ չմանրանամ մեր խոսակցության մեջ, ընդհանուր առմամբ այսպես է եղել, այնպես որ հարգելի Չիտայի հայություն, ձեզ ընդհանրապես ամենասկզբից էլ բան չէի ասել, ձեզ էլ այդտեղ դիզինֆորմացիա ասում եմ, այ գնելը որ ասել ա Չիտայի համայնքը, դա Չիտայի հայությանն ասել, ոչ, աննորմալ մարդու տպավորություն ենք թողնում եղբայրներ, իհարկե ոչ, շատ հնարավոր է մի օր էլ Չիտայում հայտնվեմ ու հենց այդ նույն համայնքում էլ մի գեղեցիկ բան ձեռնարկենք, ես միշտ տենց բաների մոմ եմ, փառք Աստծո, բայց այս անախորժությունը, որը որ պիտի թույլ չտար հարությունը Աթոյան, ես ուզում եմ այս անգամ կարծեմ, որ մի փոքր անփորձությունն ու երիտասարդությունը, տակարությունը կարող է որ սխալ որոշմանը հանգեցրել տվյալ պահին, ու այդ սխալ այդ որոշումն էլ հենց բերել, ուռել եկել դարձել է եսի մինչ, ուզում եմ դրան հավատամ, ու այլևս սրանով փակեմ Չիտայի թեման, ամեն ինչ փակեմ, եթե համաձայնեն, իմ կարծիքով կհասկանաք ինչի մասն է խոսքը, ու վստահ լինեմ, որ համայնքային գործունեությանը մատների արանքով այլևս չենք նայի, ու բնակվող հայությանն էլ, ով կարող է 100 ռուբլիա փոխանցել, կամ 400, կամ մարդիկ են եղել շատ մեծ գումարներ, այդ մարդկանց դրանով իրենց գործողությունների արդյունքում չեն վանի իրենցից, այնպես որ հարություն սա իմ կարծիքով անձամբ ես կընդունեի որպես լավ դաս, չգիտեմ դու ինչպես, ու դա ինձ կօգներ նաև ապագայում, իհարկե մենք բոլորս էլ ընդունակ ենք սխալվելու, հենց այդտեղ էլ իմաստությունը կայանում է, որովհետև երբեք չսխալվող մարդ գոյություն չունի, քո գործերին հաջողություն եմ մաղթում հարգելից, վստահ եմ, որ հայությանը քո շուրջը համախմբած կպահես, հետագայում նույնպես օգտակար կլինեք, ինչպես այդտեղ հայության հայկական ոգու բարձրացմանը, այնպես էլ հայրենիքին։ Հիմա մի քիչ էլ առաջ ասնենք, ինչպես հասկանում եք, ես ելույթից սենց նախորդ ելույթն ենք փոքրիկ բան անում, վերակննարկում, հետո արդեն առաջ ենք անցնելու վարչապետի հետ հանդիպման արդյունքներին։ Կավեն, ինձ զանգ արեց իմ կողմից բավականին հարգելի
մի ընկեր, ում հետ մենք վաղուց ունենք կապեր, բավականին դրական շփումներ, բոլորիս կողմից շատ սիրված Կարեն Կազարյանը։ Ու ասած գնել կավե ընչիկներին, ինչ են ասում, կավե, տեսեք այս այս ինչեր են ասումները, ինչեր է անում, էլի, կավե ընչիկն, ասում ինչ ես խոսում, այդ ցավը տանում, բայց սենց, ասում չէ, տենց չի եղել։ Ոնց որ, ասենք, ոնց են ասում, դերասանները, հիմա ես իմ վրա վերցնեմ, իհարկե չեմ վերցնի։ Նույնը երևի տենց, ասում, ես շեշտել եմ, կոնկրետ այդ անձին, անգամ այն ազգանունը չեմ կարողանում ֆիքսել իրա, ասելա սենց արտահայտություն, ու քանի որ ես այն ազգանունը չեմ հիշում, իրա ասում, կավենչիկը։ Բայց հարգելիներս, ժողովուրդ ջան, ես ուզում եմ, որպեսզի մենք պայմանավորվենք հետևյալի շուրջ։ Նախ Կավենը ինքը բավականին լավ բան է, ինքը երիտասարդներին իսկապես, ու ժպիտ է պարգևում ու երիտասարդական ինչ-որ տենց բան է, ինքը լավ բան է, ես էլ եմ սպահվել Կավենով։ Հետո մի քիչ արտահայտությունների մեջ գիտեք որտեղ զգուշվում են Կավենշիկներ, կարանք տվյալ մարդուն ինչ ուզում եք ասեք, բայց չընդհանրացնենք, հասկանում եք, որովհետև կարող է մեկն էլ լինի քարտաշ, դա չի նշանակում բոլոր քարտաշներին պիտի բան ասենք, ու անուն կպցնելուց կլոուն բառից հեռու մնանք, դերասանա ուրեմն կլոուն ա, Կավենշիկա ուրեմն կլոուն ա, չգիտեմ ինչա ուրեմն կլոուն, նախ ես ասեմ, ես պատերազմի ընթացքում ես ընկեր եմ կորցրել, շատերին հայտնի Հովհաննեսին Հաջինյան, ով ծաղրացու էր, հասկանում եք, Նամնջախաղի թատրոնի դերասաներ, նաև ծաղրացու էր ու կլոունադայով ելույթ էր ունենում, նա ժպիտ էր պարգևում երեխաներին։ Ես կարող եմ ձեզ օրինակ բերել, չէ լավ, այդ օրինակը ցավալի օրինակ է, եկեք չբերեմ, որպեսզի իմ ընկերներից չդիտեն ու նորից վերապրեն տանեմ, բայց նա իր աշխատանքին մնաց հավատարիմ։ Այ հենց այդ կլոուն բառը իմ մանկության մեջ էլ դա ֆիքսվել է, որովհետև ես երեխա ժամանակ շարադրություն, երբ որ գրում էինք ինչ են գերասում դառնալ ռուսերեն լեզվից, ես ռուսերեն դերասանը չգիտեի ոնց է լինում, ստիպված կլոուն գրեցի ու բոլորը ծիծաղեցին այդ պահին, հետո ուսուցչուհիս ասաց, այ ես հավատում եմ, որ դու կդառնաս, բայց ես դերասան նկատի ունեի, ասաց, ես հավատում եմ, որ դու կդառնաս դերասան, իսկ մնացածը, որ գրել են, դժվար թե հասնեն դրան, ու չգիտեմ ով հասավ, ով չէ, բայց ես պարկասու դարձային ինչ-որ ուզում էի դառնալ։ Եկեք այդ կլոուն բառը նման տեղում, այ հենց այդ բառն է, որ մտնում է նաև մեր երեխեքի մեջ, մենք տանը երբեմն անզգուշորեն կավա հեռուստացույց նայելուց, ես վերջերս մանավանդ մի քիչ էմոցիաների տվենք, ասենք այդ կլոունը, բայց երեխեն դա լսում է, ու հարգանքը ծաղրացուի հանդեպ կկործանի ու լուրջ չի վերաբերվի դրան, չէ՞ որ ծաղրացուն իրան ժպիտ էր պարգևում, բարի բան է դա։ Տվյալ մարդուն, տվյալ մարդուն, ես ասել եմ ինչ, այն ինչ որ ասում, դուք էլ եք ասել այն ինչ որ ասում եք, բոլորս ենք ասում այն ինչ որ ասում եք, ես ասել եմ այդ Կավենշիկը, որպեսզի իմանանք ում մասին է խոսքը, որովհետև, բայց Կավենշիկ բառը վատ իմաստություն, որ հիմա ես անուն ազգային չգիտեմ, բայց Կավենին նույնպես ես անգամ երիտասարդներին խրախուսում եմ ուսանողական տարիներում, որպեսզի թիմեր ստեղծեն, ես ինքս Կավենի համար շատ հումորներ գրել եմ, շատ թիմերի համար եւ այլն եւ այլն, մենք էլ ունեցել ենք թիմ, պրոֆեսորի բիս պրոֆեսի, մի խոսքով, եկեք արդեն առաջանանք, ես ինչ վերաբերվում էր նախորդ ելույթիցս եղած արձագանքներին, ես ուզում եմ հավատամ, որ էլ երբեք չեմ մարանա այս աստիճան, ուղղակի որ մի երկու օրով էլ էլի երեք օրով էլ կորելու եմ, սրանք չդառնան սրանց շարկման թեմա, էլի ընկեր Ամիրյանից չնեղացնենք, անցնենք առաջ, հանդիպել ենք, ես տանը նստած եմ եղել, ինձ զանգել են, ասել են, որ հանդիպում կա, չեմ մերժի, եթե ինձ էլ հրավիրեն, իհարկե չէի մերժի, ասել եմ, ոչ, սիրով կգամ, սկզբում հարցրեցին, դուք էլ էիք, չէ՞, մասնակցել մարտական գործություն, ասացի այո, գնացի ու տեսա, որ 30-ից ավել, մոտ 30 հոգի մարտական գործությունների մասնակցած, այդտեղ մի մասը
բոլորիս կողմից արդեն ճանաչված հարգանք վայելող հրամանատարներ եւ երիտասարդներ բավականին այգնով լեցուն, ում կարող չեք ճանաչում, բայց հերոսականն իրենց պահած, մի խոսքով նստեցինք ու սկսել ենք զրուցել վարչապետի եւ պաշտպանության նախարարի հետ, ամեն մեկը ունեցել են իրենց հարցերը, հերոստացույցով ցույց են տվել, թե թեման ինչի մասին է բացման խոսքը պարոն Փաշինյանի, այսինքն խոսել ենք այդ ամեն ինչից, ու քանի որ ես գիտեի, որ տղերքը շատերը խոսելու են նրանից ինչա կատարվել այնտեղ, իսկ ես էլ արդեն իմ ելույթներում ասել եմ ինչա կատարվել, ես գիտեի, որ իրենք ասելու են, միանալու են, դրան իմ ջոկատից չեն ներել, ու երկու օքի կային, որ մենք հա մի ջոկատի մի վաշտի ծեղել ենք, բայց մնացածին շատերին առաջին անգամ էի տեսնում ու բոլորն էին համակարծիք, ինչքան էլ որ զարմանալի չէ, այն ամեն ինչին ինչ որ ես ասել եմ, մինչև այդ անուններին էլ էին համակարծիք, նոր անուններ էլ ավելացրեցին իմիջայելոց բոլորիս դարձյալ քաջ ծանոթ, մի խոսքով սա անունների մասով անձամբ ես դե այնտեղ հերթով ենք խոսում ու երկու-երեք հարցը միանգամից տալիս ենք հնարավորինս ամբողջական պատասխան ակնկալելով։ Իմ հարցը մի փոքր ավելի շատ ուղված է եղել հարգելներս ապագային։ Լավ, ունենք այն, ինչ որ ունենք, ինչի արդյունքում է եղել, դա էլ գիտենք, բայց ապագայում ինչ ենք անում։ Ես առաջարկել եմ, որպեսզի առաջին ամենաշատը դա է ինձ հետաքրքրել, ու երկու-երեք այլ հարցեր էլ են եղել, բայց սա ամենակարևորն էր ինձ համար, ստեղծել, այ հենց հիմա, եթե մենք ասենք կամավոր բառը օգտագործենք, բոլորը կհասկանան կամավոր զենքով դիրքեր բարձրացած մարդ, բայց չէ որ կամավորական ինստիտուտ գոյություն ունի, որ մարդիկ կամավոր աշխատում են այս կամ այն ոլորտում, Եվրոպայում եւ Ամերիկայում նման փորձեր կան, եւ երիտասարդ տարիքից արդեն մարդկանց մեջ դա դառնում է դասիրակություն, այսինքն դա դառնում է նորմալ, այսինքն օրինակ ասենք թե հիմա բժշկական ինստիտուտը քանի հոգի ավարտում, մի չավարտում, մի 300 հոգի երևի տարեկան կավարտի, չէ՞, մեջներից 5 հոգին դառնում են բժիշկ, բոլորը հավասար դիպլոմ են ստացել, հավասար, ապա եթե բժիշկ չի, լավ չի, դիպլոմ ո՞նց ես տալիս դու, ես չեմ հասկանում, եթե հասնում է դիպլոմ, ո՞նց է լինում, որ 5-ը աշխատում են, 295-ը գնում են ուրիշ գործեր են սկսում անել, չէ՞ որ 7-8 տարի սովորում են այդ մարդիկ, երբ կա գումար են մուծում, դե հասկանում ենք, մաղարիչն էլ ենք հասկանում, չնայած հեղափոխությունից հետո չգիտեմ ո՞նց է դա տեղի ունենում, մի խոսքով, բայց հիմա օրինակ մենք հոսպիտալներում ունենք իմ կարծիքով կամավորների կարիք, այսինքն մարդիկ, ովքեր որ բժշկականը ավարտել են, աշխատում են ուժը, բայց ունեն այդ գիտելիքը, այդ գիտելիքը ունեն ու կարող են օրական գոնե 2 ժամ, 3 ժամ տրամադրել իրենց վիրավոր եղբայրներին, օգնեն իրենց կոլեգաներին, անվճար, դա կամավորություն է, նույն բանն է, ինչ որ կամավոր զենքով բարձրանալ պոստեր, կամ պարզվեց ռազմական ոստիկանությունը, դատախազությունն է, ինչա բանը, մի 1000-ից ավել, շատ գործեր կա մի խոսքով այս պատերազմից հետո, որ պիտի քննվի, հարց, այդքան գործը միջև քննենք, տարիներ է պետք լինելու, ինչի կամավոր հիմունքներով նույն ձևով իրավաբաններ կողքից չներգրավել, ինչի չներգրավել, շատ լավ մարդիկ կան, ավարտել են ինստիտուտ, ավարտել են գիտելիք, պիտի որ ունենա, ասենք ընդհանրապես եթե ինստիտուտը ավարտում ես, ուրեմն պիտի համարվի, որ դու եթե դիպլոմը ստացել ես, ուրեմն դու այդ պահանջվող բանը իսկապես անցել ես ու սովորել ես, հա կարող է եւ գործ ուրիշ աշխատանք չգտնի, գնա միտեղ չգիտեմ ինչ աշխատի, ինչ որ ասենք ուրիշ աշխատանք արի, բայց կամավոր հիմունքներով կարելի է պետական գործերին կցել այդ մարդուն, այսինքն կամավորական դպրոց պետք է ստեղծել, ու այս մարդը ոչ թե պիտի իրան ասես ինքը այսօր գա վաղասի զալաչունը, երբ որ դա բավականին երիտասարդ տարիքից դպրոցական տարիքից դրվում է երեխայի մեջ, այդ երեխայի մենտալիտետը սկսում է այդպես աշխատել, ինքը գիտի որ իրա ձեռք բերած գիտելիքի մի մասը պիտի ծառայեցնի հայրենիքին,
Հասկանում եք ինչի մասին է խոսքը։ Ես ես եմ առաջարկել, պիտի ասեմ, որ իմ ասած հարցին շատ ավելի ամփոփի մեծ պատասխան, լայն պատասխան ստացա, ավելի ամեն ինչը գրագետ իր անուններով, ես այսպես միտքն էի արտահայտում, ոնց որ սովորական քաղաքացի ստացեց, որ ընդհանուր առմամբ դրական ընդունվեց, վստահ եմ, որ հետագայում դա կգործարկվի ու մենք իսկապես կունենանք նաև որպես քաղաքացի սերունդ, որը որ ոչ թե միայն լավ սերունդ է կամ վատ սերունդ, անոն դնելու է կամ չդնելու է, գովաբանելու է, այլ նաև լավ քաղաքացի։ Այս կերպով մենք որ մեր քաղաքացիական մակարդակը կբարձրացնենք վեր, որպես քաղաքացի մենք կիմանանք եւ մեր անելիքները, եւ մեր գիտակցությունը, թե ինչին ինչպես վերաբերվենք, որ ամեն անգամ մի ապուշ մուտիտի մեջ չգնենք, իրալուտենք եւ այլն եւ այլն, ու ագրեսիան ընդհանրապես արանքից հնարավորինս արագ դուրս գա։ Ատելության ատելությունով եթե պատասխանում ես, համենում իհարկե կարելի է երբեմն բարկանալ։ Հիմա այս ատելությունից, որ խոսացինք, նոր աշկս ընկավ հեռուստացույցով, ինչ էր, Տեր Եսայի քահանան հյուրեր ու ամբողջը չնայեցի, ճիշտ ասած, ուղղակի լրագրողի հարցին եմ լսում, դուք նայեք ոնց են աշխատում իրանց լրագրողները, Արմյուզով էր, ոնց որ թե, ոնց են աշխատում, նայեք ինչ հարց է տալիս, պրովոկացիա, շատ լավ իմանալով, որ քաղաքացին չի խորանալու, նայեք ինչ հարց է տալիս, ասում է, ատելության կոչեր են հնչում, որ ատելության կոչեր կան, առաքելական եկեղեցու հասցեին, ինչպես եք վերաբերվում դրան, քահանային յուրաքանչյուր, դե պարզ է քահանան չէ, ինչ պիտի ասի, բայց անձամբ ես ոչ մեկի կողմ, առաջին հայացքից իբր թե հասկանում ենք, որ հատ է վերաբերվում նրա, չէ, այստեղ շեշտում է առաքելական եկեղեցու հասցեին, ես ոչ մեկի չեմ ճանաչում, դեռ չեմ տեսել, որ առաքելական եկեղեցուն բան ասի, ասում են այդ եկեղեցում ծառայողին չակերտավոր, վրոձի ծառայողին, տվյալ քահանային, տվյալ սրբազանին, անասուն-անասուն, որ դուրս են տալի, հա, ասում են, բա որ այդ անասուն-անասուն դուրս տվող ատելության կոչեր է սերմանում իրա պահելա ձևով, այն դեպքում, երբ որ ինքը հոգևոր հովիվ է հանդիսանում, էդի կայֆոտ է, իդեալական է, այս դեպքում, երբ որ ասում են աղբեր ջան, դե որ այտենց չոբանս մեզի չոբան պետ չի, թող գանգելերը մեզ ուտեն, էդի դառնում է ատելության կոչեր, ու երբ որ ժողովուրդը ասում է թող այսրան հանեք ռադարեք, դառնում է, որ Գարեգին Բ-ն իր սաստավով առաքելական եկեղեցին ա մեր, հլը դու սրանց բանի նայեք, էլ ի՞նչ եք խոսում դուք, ու ես ամեն ինչի մեջ հետաքրքիրներն է, որ ես Տեր Եսային ճանաչում եմ նախ, ու իրան ճանաչել եմ որպես շատ լավ քահանա, ու Տեր Եսային է շատ լուրջ, լուրջ ինքն էլ երևիտ է, ուզում եմ հավատամ, երևիտ է, ես պատվոխը չմբռնելով պատասխանում է այդ հարցին, դրանով հաստատելով, որ առաքելական եկեղեցու դեմ արշավ կա, որտեղ կա, կխնդրեմ տեղը մատնացույց անեք, ես չեմ հանդիպել, եթե դուք հանդիպել եք մի տեղ, կխնդրեմ մի տեղ անպայման ինձ ինչ-որ կերպ մատնացույց անել, դա առաքելական եկեղեցու դեմ ոչ ոք ոչ մի բան չունի, չի էլ կարա ունենա, մենք ունենք, անձամբ ես նույնպես այդ թվում, չգիտեմ այնտեղ ովքեր են անում, ում եմ միանում, ում չեմ միանում, ասում են այնտեղ աղանդավորներ էլ կան, չգիտեմ ով ով է ինչա, բայց անձամբ ես միանում եմ այն կոչերին, որ Գարեգին Բ-ն իր ունեցած թայֆով պիտի հնարավորիցս շուտ թռնի ետուց, որովհետև այ ինքը առաքելական եկեղեցու դեմ է աշխատում, իր գործունեությունը տենցն է, մեր եկեղեցական բարքերին, մշակույթին դեմ է ինքը աշխատում, իր քահանաներով ու սրբազաններով հանդերձ, սա այսպես, հա, ուրեմն մի հատ էլ թեթև այսօրվա վիճակին անդրադառնանք, նոր Facebook-ով տեսա, չեմ հիշում ուղղակի ընկերներիցս ո՞րն էր Facebook-յան, մի հատ պատմություն էր գրել, ես կարճ ներկայացնեմ, շատ լավն է, էլի, ասում է,
Մի հատ պապի հանդիպեցի, էլի դու ասում ես շատ ոտ ես Նիկոլը բան չի անում ես քո մենքում, ասում ա հարցրեցի պապի ինչքան ես ստանում թոշակ, ասես 27500 դրամ բողոքելով Յանիկիչը, ու ասում ա հա իսկ օգնում են ձեզ բան, ասում ա հա տղես Ռուսաստանից օգնում, հա ասում ա բա տղես երբ ա գնացել Ռուսաստան, ասում ա 2002-ին, ասում ա բա ղյա գնացել, ասում ա դեստեղ գործ չկար, բան չկար անելու, տները ծախեց հելավ գնաց։ Իմ ես մարդը եկել է ասում ա բան ա էն վաղ լավ էինք ապրում, ու ես չեմ զարմանում իսկապես ես մտածողներ կար, եթե լավ էիր ապրում 2002 տղին, քո տղեն խիտունը ծախեց գնաց Ռուսաստան, պապի ջան կասես իմ բանակ ծավը տալը։ Իդեալական է, շատ լավն է, ընդհանուր առմամբ սա, հա պետք է ասեմ, որ այդ հասարակական հարթակի հետ կապված, որ ասել է հիմա, քանի որ սենց չնախատեսված գործողություններ սկսվեց, ու ես պայն չգիտեմ, մենակ եմ անում ինչ անում եմ, չգիտեմ էլ ինձ օգնող պետք է թե չէ, ինչով չգիտեմ, բայց մարդիկ ինձ են զանգում, հավաքում եմ, պիտի տանեմ, ու սա ընկել է ոնց որ առաջին պլան, դրա համար դա մի պահ թողել եմ, բայց հա ես սենց հանրային հարցեր էլ տվեցի, որ իսկ ինչի ՀԿ-ներին, հասարակական կազմակերպություններին և այլն, կամ որոշակի էլի միջանցք, որտեղ որ հասարակական հարթակներ կստեղծվեն և այլն, սրանց միջոցով հանրության ձեռքը պիտի հայտնվի գործիք ավելի լավ վերահսկելու պետական կառավարման ոլորտը, հանրությունը պիտի հնարավորինս ավելի թափանցիկ տեղյակ լինի այդ ամենից, ավելի բար, սա եղել է էլի հարցերից մեկը, իսկ խնդիրներից մեկը իմ կարծիքով, որ էլի ներկայացրել եմ, հետևյալն է եղել, որ խնդրում եմ ուժային կառույցներից ԱԱՑ կոնկրետ հետագայում Հայաստանում ով խոշոր բիզնես է դնում, հենց դառնում են խոշոր հարկատում, մի հատ այդ մարդու կենսագրությունը անցնեն, ստուգեն, որպեսզի վատ կենսագրությունով մարդը չդառնա միլիոնատեր, ու հետո ինչ ուզի անի, ու մեր տնտեսությանը վնասի, վախացնի, որ կվնասի, ինչ որ կերպ չգիտեմ, դա արդեն օրենսդրական բաներով երևի հնարավոր կլինի անել, մի խոսքով, բայց ամեն դեպքում արդեն բոլորս էլ հասկանում ենք, որ այս սրանց կազմակերպածը չստացվեց, ամեն ինչ շատ քիչ-քիչ գնում է մարգինալ մարմար, ինքը իրանով արդեն մարում է, մարել է, մարածել սկսել էր, ուղղակի սկզբում թոհուբոհը մեծ եղավ, ինչի արդյունքում մենք պետականության, հենց այդ պետականության գաղափարի մեջ շատ լուրջ բաներ կորցրեցինք, դա իրենց վաստակն է, սա դարձավ դարձյալ հարստացրեց իրենց կենսագրության բացասական էջերը, արդյունքում մենք ունեցանք գերիների ուշ փոխանակումներ, ավելի թանկացնելով այդ ամեն ինչը, արդյունքում մենք ունեցանք իրար չարգող իսկապես հասարակություն, ու ես իրենց մեր հասարակության մաս չեմ համարում, բայց մեր հասարակության մեջ արդեն դարձել է ինչ որ կոպիտ խոսքու զրուց, ագրեսիան շատացել է, ու հասկացանք նաև, որ մենք հրամանատարներ չունենք, քիչ ունենք, շատ շատ քիչ ունենք, ցավոք սրտի, բերեցին նրան, որ ժողովրդի մեջ փոքրինչ առաջացավ ալիք, որ ելնեն գնանք ես երկրից, ես խնդրում եմ ձեզ հարգելիներս, վերանայեք պարտադիր ձեր որոշումները, ժամանակին անգամ ես կոգնեի ձեզ, որպեսի եթե որոշել եք գնալ, գնալ, չգիտեմ, երևի եթե կոգնեի, ուրեմն այդքան հիաստա, որովհետև ես միշտ եմ ասել, որ Հայաստանից ոչ ոք երբեք չի հեռացել, որովհետև Հայաստանում կենցաղային կյանքը վատն է, ոչ, Հայաստանում ոչ ոք սովից չի մեռնում, բայց Հայաստանից հեռանում էին բարյոհոգեբանական լքված ծանր վիճակում, որ ասում էր խի ես եկե, ասում էր ախպեր, ընդեղ չեմ կարում ես մնալ, մարդը իր հայրենիքում չէր կարում մնալ,
18 թվի հեղափոխությունից հետո մարդիկ որոշեցին, որպեսզի քիչ-քիչ վերադառնան, դա սրանց դուր չեկավ։ Հիմա ինչ հեղափոխությունն անելուց ինչ ասում ենք, ասենք թե ասում ենք բանը շատացել է արտագաղթը, ասում ենք որ չգիտեմ ես ինչ բանը թոշակ, ես ինչ բանը, այն ինչ բան, ա լապելը, անգամ Նիկոլին մեղադրում են լապելու մեջ, դուք պատկերացնում եք եթե լապաս լիներ ու մի օրինակ ունենային ինչ կանեին, բայ մի խոսքով հարգելիներս, ես կխնդրեմ ձեզ որպեսի ամուր լինեք, չմտածեք գնալու մասին, ընդհակառակ մտածեք հենց էլ վերադառնալ ու ամրանալու մասին, խնդրում եմ ձեզ։ Սա այսքանը ինչ որ կցանկանայի ասել այսօր, բայց այդ հարթակին անդրադառնալու, ես մյդ երկու շաբթի, երեք շաբթի երևի կվերադառնամ, ինձ համար այս տարի նոր տարի չկա, ինձ գումարներ ուղարկած շատ մարդկանցից նոր տարի անողներ չկան, անգամ ասել են որ մենք մեր նոր տարվա գումարն էլ կփոխանցենք դեռ, ուղղակի իրենց մոտ Merry Christmas-եր տոներ էին, չգիտեմ ինչքան կստացվի, երբ կստացվի, բայց միևնույնն է, այդ ամեն ինչը ես անընդհատ ինչ տեսնեմ, հիմա էլ որ գնամ արդեն աչքովս էլ կտեսնեմ կոնկրետ ինչա պետք, ու արդեն ինչ կլինի էդ էլ կուղարկեմ։ Շնորհակալություն եմ ուզում ասել բոլորիդ, կներեք մի փոքր հոգնածեմ, ուժասպառեմ, անգամ իմ ազգակից բարեկամս եկել է Ռուսաստանից ու այստեղ մեծ հիմնադրամ է ստեղծել Գյումրի, ինչքան հասկացա ես, հեռախոսով ենք խոսացել, այդ էլի օգնության հարցի հետ կապված, մեծ ահագին մեծ գործ են անում, երկու շաբաթ այստեղ են, չեմ կարողանում հանդիպել, արդեն նեղանում է ինձանից, ես էլ ասում եմ ես ի՞նչ անեմ ախր, քաղաքի մեջ ենք, այս էս պատածվում ենք, բայց չենք կարողանում իրար տենանք, մինչև այսօր մենակ հեռախոսով ենք խոսացել, հիմի վաղ ես մարդը պիտի գնա, մի բան պիտի անեմ, որպեսզի ընթացքում իրեն էլ տեսնեմ, այս աստիճան գերլարված օրեր է ստացվում հարգելիներս, դրա համար ես լայֆերս մի քանի երեք օր երևի չէի մտել, չէի կարողանում այ դրա համար, բայց կան մտորումներ, բոլորս էլ հասկանում ենք որ երևի կլինեն ամեն դեպքում ընտրություններ, գարնանը կխնդրեմ միայն որպեսի բոլորդ էլ հարգելիներս, բոլորդ մինչև այդ բոլոր ուժերը աշխատելու են ամենատարբեր միջոցներով, ասելու են խելացի բաներ, ասելու են բաներ որ դուք գիտեք ու դուք են նստած ասելու եք, ա տես ես ասում եի, չէ ճիշտ է ասում, ուրեմն այս սենց աշխատելու են ձեր վրա, խնդրեմ սրանից դուրս գաք ու առողջ դատենք, այս պատերազմը պիտի լինի մի հարթություն, որտեղից մենք սկսում ենք նոր կյանք, մենք ընկած մեղավորներ ենք ման գալիս, իհարկե մեղավորներին գիտենք աշխատանքային կողմից, բայց որպես քաղաքացի ամենամեծ մեղավորը մենք ենք, այո մենք եղել ենք վատ քաղաքացի մեր երկրի համար ու ունենք այն ինչ որ ունենք, մենք պիտի մեզ խոսնանք որ մենք այսօրվանից քաղաքացիներ ենք, այսօրվանից հա հենց մենք ենք քաղաքացին, այս երկիրը իմնա, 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 մյուսինա, այս այս ձևով պիտի մտածենք ու հավատացեք ինքստինքյան, եթե բոլորը ստենց մտածենք ինքստինքյան, երկիրը արդեն ոտքի կկանգնի, էլուր մնաց թե մի բան էլ եթե անենք։ Շնորհակալություն բոլորի հարգելիներս, հետագա քայլերի մասին կզրուցենք, ձեր խորհրդի կարիքը շատ եմ ունենալու, միասին լինենք ու ամեն ինչ լավ կլինի, համբուրում եմ բոլորի հարգելիներս, ես գնացի քնելու։